Պարոն Մարուքյանը ձայն է խնդրել նաև խմբակցության անունից, հետևաբար խնդրում եմ միացրեք ժամանակացույցը։ Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, քանի որ վարչապետի պաշտոնակատարը սկսեց ելույթը հաշվետվություն ներկայացնելուց, ես նույնպես ուզում եմ ըստ էության խոսել 19 թվականի հունվար ամսից մինչև այսօր, ինչ ենք ունեցել, եւ որպես հաշվետվություն նաև մեր մասով ասեմ, թե մենք ինչ ենք արել եւ ինչ ունենք այսօր։ Հեղափոխությունից հետո արձակվեց խորհրդարանը, 6-րդ գումարման խորհրդարանը, դեկտեմբերի 9-ին եղան ընտրություններ, այդ ընտրություններից հետո ձևավորվեց այս խորհրդարանը։ Այս խորհրդարանը ըստ էության սկսեց իր աշխատանքները որպես հեղափոխական խորհրդարան կամ հեղափոխության արդյունք խորհրդարան, եւ մեզ բախտ վիճակվեց ըստ էության հեղափոխությունից հետո ընդդիմության առաքելությունը տանել, որը մի քանի անգամ մի քանի առիթով ասել եմ հեղափոխությունից հետո ընդդիմություն լինելը դա մոտավորապես անեծքի պես մի բան է, ինչու որովհետև հեղափոխական իշխանությունը ունի 80-90%-անոց վստահություն, խոսքը գնում է այն ժամանակ, եւ ցանկացած անգամ ակնհայտ ցցում խնդրը կառավարության առջև ներկայացնելը դա դառնում էր հանրային մեծ արձագանքի առիթ, ես այսօրվա պես հիշում եմ, թողեք աշխատեն, ոչ մի սխալ չկա, դրան էր գումարվում ֆեյքային հարձակումները, քանի անգամ հաղորդումներով, դրան էր գումարվում բռնության կոչերը, անգամ քրեական գործեր կառուցված, ես հստակ ունեմ, որ բռնություն գործադրելու մասին հաղորդագրություններ ենք մենք ստացել, այն բանի պատճառով, որ ես քննադատել եմ կառավարությանը, այսինքն ես արել եմ իմ աշխատանքը, իրացրել եմ իմ առաքելությունը, այսինքն այդ պայմաններում սկսել ենք աշխատել որպես ընդդիմադիր խմբակցություն եւ ամենաշատը թիրախավորվել, ամենաշատը հարձակման ենթարկվել այս խորհրդարանի դահլիճում։ Այսօր էլ շարունակում ենք այդ ընդդիմադիր առաքելությունը, հենց հիմա խորհրդարանի արձակման այս նիստում։ Ճիշտն ասած, երբ որ լսում եմ այդ հաշվետվությունը, էլի նույն են տպավորություններ, եթե ամեն ինչ այդքան լավ է, եթե ամեն ինչ այդքան լավ է, այդքան լավ արդյունքներ կա, բա ի՞նչն է պատճառը, որ ըստ էության տեղից առաջ չենք շարժվել, եւ մենք գալիս ենք հանգում ենք այդ բանին, վիճակագրությանը, որ վիճակագրությունը ներկայացվում, եւ ռեալ կյանքում այն ինչ որ ունենք։ Առաջին օրից սկսած այն ռեֆորմները, որոնք խոսք են տրվել ժողովրդին, 1, երկրորդը, այն ռեֆորմների մասին Որոնց մասին խոսել ենք որպես ելք խմբակցություն, ելք դաշինք, 2, մենք լոբինգ ենք արել, որ դա իրականացվի։ Դրանք ըստ էության չեն իրականացվել, տարբեր նկատառումներով։ Այսինքն միշտ ես զարմացել եմ, ոնց եղավ, որ երբ որ ընդդիմության մեջ էինք, դա կարևոր էր, երբ որ իշխանությունը ա եկել ընդդիմության այդ մի հատվածը, այլևս այդ ռեֆորմը, որը որ լոբինգ էինք անում, այլևս կարևոր չի։ Ոնց է լինում, որ երբ որ ընդդիմություն ես, ունես մի համակարգ, մի արժեքների մասին ես խոսում, որ գասես իշխանության դա ըստ էության փոխվում է։ Սկսած սահմանադրությունը փոխելուց, սկսած այս համակարգը փոխելուց, որը կոչվում էր սուպերվարչապետական համակարգ, որն ասում էր գոյություն չունի բան։ Եվ բոլոր այն թերությունները, որոնք նաև պատերազմից հետո դրանք դուրս եկան։ Որ վարչապետը ասում էր, սրա ինչն է սուպերվարչապետական համակարգ, գլխավոր շտաբի պետին չեմ կարողանում հեռացնել, չգիտեմ քանի օր, որ սուպերվարչապետական լիներ, շատ արագ կհեռացնեի։ Բայց ամեն դեպքում ուզում եմ ասել, որ այն ինչ որ տեղի է ունեցել, բոլորի աչքի առաջ է տեղի ունեցել, եւ բոլորը տեսել են, որ ընդդիմությունը ինչ է անում խորհրդանում, ինչպես է աշխատում, ասենք դատաիրավական ռեֆորմի ժամանակ վեթինգի սկզբունքների փաթեթը լուսավոր Հայաստանը մշակեց ներկայացրեց։ Ուղիղ եթեր արվեց, որ վեթինգ են կանելու, դատարանները շրջափակեք, հետո տարբեր հարցազրույցներով ասվեց, որ վեթինգ չեն կանելու, ուրիշ բան են կանելու։ Այսինքն այն իմաստով, որ մենք այն ինչ որ կարայինք անեինք, որ ներդրում ունենայինք այդ փոփոխությունների մեջ, մեր մասով դա արվել ու արվում էր։ Բայց ինչ էինք ի պատասխան դրա ստանում։ Իսկ մոտ տպավորություն էր, որ բանա հոկտեմբերի 27-ի գործով մենք ենք անցնում, թե մարտի 1-ն ենք մենք կազմակերպել։ Այսինքն այն ագրեսիան, որ մեր նկատմամբ ա եղել, ես միշտ զարմացած եմ եղել։ Իսկ ագրեսիան որտեղից է։
Այսինքն այդ ագրեսիայի իմաստը որն էր ընդհանրապես։ Կամ ասենք ավելին ասեմ, բանը բազմիցս եք չէ հայտարարել, որ բռնությունը Հայաստանում տեղ չունի։ Այն ուժը, որ հայտարարում է բռնությունը Հայաստանում տեղ չունի, ասենք հարձակվում է ինձ վրա, ես բռնության եմ ենթարկվում, հետո որպես բան արդարացում ասվում է բանը, դե ինքն է պրովոկացրել։ Դա նույնն է, որ ասեմ, բանը դուք որ մեղրի եք գնացել, դուք եք պրովոկացնում։ Դա նույնն է, որ ասեմ, որ վարչապետ ես աշխատում, դու պրովոկացնում ես։ Ոնց է ինչն է ինքը պրովոկացրել։ Եվ այս այնն է ինչ որ մենք տեսել ենք, այսինքն անգամ արած սխալը չընդունել մինչև վերջ։ Տված խոստումը, աջակցությունը, ոչ մի ձևի, ոչ մի բան։ Եվ այդ իմաստով նաև գալիս է արդեն հիմա հարց առաջանում։ Լավ, բա ինչի համար եք ուզում, որ կրկին վերընտրվեք։ Այդ հարցի պատասխանը դուք ուրիշ ձևի եք տալիս։ Դուք ասում եք մենք պետք է վերընտրվենք, որ այդ նախկին իշխանությունները չգան։ Ամբողջ կոնցեպտը դրա վրա է կառուցած։ Բայց եթե դուք ասում եք որ իշխանությունը ժողովրդի ձեռքերում է, ժողովուրդը ոնց կարող է նախկին իշխանությանը բերի իշխանության։ Բացառված բան է։ Այսինքն կա ըստ էության մանիպուլատիվ մի հնարք, որ ախպեր ջան, մեզ ընտրեք, եթե չէ, նախկիններն են գալիս։ Եվ ուզում եմ ասել, որ իշխանությունը հասավ իր ուզածին։ Ես ուզում եմ հիշեցնել վարչապետի մի ելույթ, որ այս ամյոնից ասեց. «Չեք ուզում մեզ քշեք, թող Սերժ Սարգսյանն ու Գագիկ Խաչատրյանը գան»։ Դա դեռ այն ժամանակ էր, որ ոչ այդ բևեռներ կային, ոչ դաշինքներ կային, ոչ ընտրություն կար։ Եվ ինչի էր դա ասվում, որտեղ այդ ձևի ինդիմություն էր պետք իշխանությանը։ Այդ ձևի ինդիմություն էր պետք։ Ու դուք հասաք ձեր երազանքին, դուք ստացել եք այդ երազանքը, որպես ընդդիմություն ասում եք, այդ ընդդիմադիրները էս են անում, այն են անում, էս սենց, այնենց, բայց իմաստով մեր ժողովրդին ես ուզում եմ այս ելույթով նաև բացատրեմ, որ ժողովուրդ ջան, ռևանշ չկա։ Հայաստանը հետ գնալ ձև չունի, որտեղ ձեր ձեռքերում է դուք էլ դա չեք անելու։ Բայց անիմաստ ձեզ վախացնում են, որ եկեք մեզ ընտրեք, որ նրանք չգան։ Եկեք մեզ ընտրեք, որ մենք բան անենք, շարունակենք հեղափոխությունը։ Կառավարության հայտարարած ռեֆորմները, ժողովուրդ ռեալ ռեֆորմ ըստ էության, ռեալ ռեֆորմ, որը կոչվում է ռեֆորմ։ Ըստ էության, ասենք, ես չեմ հիշում։ Խոսվեց գույքահարկի փոփոխությունների մասին, ամենամեծ դժգոհություն առաջացնող ռեֆորմներից է, եւ այն նաեւ անարդար է, որի մասին խոսել ենք։ Այն մարդիկ, ովքեր տուն են ժառանգել, բայց բան չէր, իրանց գույքահարկը աճելու է։ Պատգամավորներից մեկը ասավ, թող վաճառի գնա մասիվ ապրի։ Այսինքն ինչ կառավարությունն է որոշում, ով իր տատի ստացած կենտրոնի գույքը ոնց իրացնի։ Բնականաբար այդ ժամանակ ամեն մի ռեֆորմի ժամանակ մենք տվել ենք առաջարկներ։ Միշտ ներկայացել ենք այլընտրանք, բայց դա տոտալ մերժվել է այն սկզբունքով, որ մենք ամեն ինչ գիտենք, ամեն ինչի ձևը գիտենք, մենք սաղ գիտենք ոնց լավ անենք։ Բայց ձեր ամեն ինչ իմանալու, ամեն ինչ գիտենալու արդյունքը էսա այն ինչ որ կա։ Մի երկիր, այս որ խոսվում էր որ բանը, ինչ էր ասում, որ ամեն ինչ լավ է ժողովուրդը գիտի եւ այլն եւ այլն։ Ես չգիտեմ այդ հազարավոր մարդիկ ովքեր այս պահին ծանր վիճակում են հայտնված։ Ես չեմ ասել երբեք էլի որ սովի մատնվել բան, բայց ծանր վիճակում են հայտնված, թե հաշմանդամություն ունեցող, թե հարազատ կորցրած, թե անհայտ կորած, թե իրանց տուն ու տեղը կորցրած։ Այդ մարդիկ ոնց են նայում են, որ ամեն ինչ նորմալ է եղել, այդպես եք կարծում դուք։ Հիմա նաև ուզում եմ անդրադառնամ կառավարության արդյունքներին։ Ժողովուրդ, միշտ ինչ է ասվել, որ ժողովուրդ ջան, մենք իշխանություն չենք, իշխանությունը դուք եք, եւ հետեւաբար մենք ինչ կապ ունենք։ Այսինքն ներկայացվում է այն ձևով, որ մեզանից բան մի պահանջեք։ Մեզանից բան մի ուզեք, դուք իշխանություն եք, դուք տենց ոնց կարող եք արեք։ Տնտեսական ծրագիրը ո՞րն էր։ Գնացեք եւ հարստացեք։ Պատերազմի ժամանակ ոնց էր։ Գնացեք պատերազմ եւ հաղթեք պատերազմը։ Այսինքն պայմաններ ստեղծող չկա, ձեզ բան տվող չկա։ Այդ ջոկատներ ստեղծելու պատմությունն եմ հիշում։ Գնացեք պատերազմ եւ հաղթեք։ Դա ինձ առաջվա լայվը։ Հակնվեք, վերցրեք տնից բանը, բրոնեժիլետը, կասկեն, բան, սաղ դրեք եկեք։ Այսինքն այս իմաստով պետության պոզիտիվ պարտականությունների իմաստով ըստ էության թողվելա բարձի թողի։ Գնանք
Հեղափոխության ամենակարևոր խոստումներին թալանը վերադարձնելու խոստմանը գնանք, որ խոստմանը գնանք, օլիգարխները չլինելու խոստմանը գնանք, ընտրություններին փող չբաժանելու խոստմանը գնանք, այս ընտրությունները հիմա կտենանք, փողը բաժանում թե չի բաժանվում։ Բան ասեցիք, չլսեցիք։ Այսինքն այդ իմաստով այս ամեն ինչը ցցուն երևում է։ Մեդիա ազատություններից ենք խոսում։ Ես այսօր հստակ ասում եմ, ուղիղ մի տարի է եթերը փակ է։ Հստակ հրանք կա այս մարդուն չկանչել եթեր։ Հանրային մուլտիպլեքսի տարբեր մասնավոր հեռուստաընկերություններում։ Այսօր ասուլիսի ժամանակ, բրիֆինգի ժամանակ ասել եմ։ Էս է վիճակը։ Այսինքն որ մասնավոր հեռուստաընկերությունը հանրային ռեսուրս չի, հանրային ռեսուրս է։ Բայց ինչ է արվել, այս է, այսինքն այս հեղափոխական Հայաստանը սա է փաստորեն։ Հեղափոխական Հայաստանում բանա, եթերը կարա փակվի։ Հա։ Ձեզ պետք է չի որ կանչեն ախր, բայց մեզ պետք է որ կանչեն։ Մի բողոքը մեկ որ մեզ չի կանչել, մեզ չեն կանչել, որ ինչ անենք։ 2 օր առաջ նայում եմ նույն ֆրակցիայի 3 մարդ դեբատի է մասնակցում։ Իբր թե տարբեր մոտեցումներ են ներկայացնում։ Նույն ուժն է, գիտես, 3 տարբեր, ասենք դուք եք բողոքում։ Դուք բողոքում եք, որ դուք եթեր չունեք, հա։ Զարմանալի, շատ զարմանալի բան է։ Հիմա գնանք այս ընտրություններին։ Հիմա ուզում եմ ասել հետևյալը ժողովուրդ։ Այս միտքը էլի եմ ասել, էլի կրկնելու եմ։ Ինձ համար կառավարության գործունեության ինդիկատորը վերջին դեպքն է, որ տեղի է ունեցել թիվ 1 ինքնաթիռի հետ։ Դե թիվ 1 ինքնաթիռը կարա գնա միտեղ, որ ամենակարևոր ինքնաթիռն է, որը տանում է երկրի ամենակարևոր մարդուն։ Փչան է այդ միտեղ եմ։ Դե ասենք ինչ ինդիկատոր եք դուք ուզում ներկայացնել, դա կարևոր ինդիկատոր է։ Հա, կարևոր ինդիկատոր է։ Ճիշտ է, հիմա կասենք դե ինքնաթիռը կարա փչանը, բայց դա ինդիկատոր է։ Դա սիգնալ է, որ պետական կառավարման համակարգում խնդրեմ կա։ Կադրային քաղաքականությունում խնդրեմ կա։ Հեղափոխությունը եղել իրավապահ համակարգում եք վստահել, պարոն Փաշինյան։ Ձեր վստահած մարդիկ ուր են։ Այսօր այդ մասին եմ խոսել։ Երեք նայում էի Օսիպյանն ասում այո, ես էստեղ եմ, Ռոբերտ Քոչյան։ Դե ոտ նշանակել ոստիկանապետ, որ այս երկիրը կարգի բերե։ Ես ուղղակի ապշած եմ, այսինքն այս մոտեցումներով բանը մենք ուզում եք վերընտրվեք, որ շարունակեք դա։ Ինչի համար։ Մենք կոնկրետ առաջարկ ունենք։ Առաջարկը հետևյալն է. Սիրելի հայրենակիցներ, դուք տեսել եք, թե մեր երկիրը ոնց է ղեկավարվել անցած 27 տարիների ընթացքում, որ լավ ղեկավարվեր չէր լինի հեղափոխություն։ Եվ հիմա տեսել եք ոնց է ղեկավարվել այս 3 տարիների ընթացքում։ Կամած այն բարքերը, որոնք մերժվել են, հետ է եկել։ Կամած վերադառնում են այդ բարքերը։ Դա նշանակում է ոչ թե բանա հեղափոխության ուժը բանանում, ռևերս է լինում, այլ դա նշանակում է, որ այն ինչ խոստումներ տրվել են, դրանք կամած փոխվեն, սկզբունքային բան չկա, սկզբունքները չեն պահվել, կոնկրետ սկզբունքները չեն պահվել։ Մի դեպքում մի ձևի, ես մեր դեպքում ես մեկը մեր մտերիմն է բան։ Այն անգամ ապիլյան հանձնաժողովից էի խոսում։ Այսինքն ինչա թե ապիլյան հանձնաժողովի ժամանակ պարզվել է, որ մինչև այդ ասենք գլխավոր շտաբի պետը ազատվեց։ Պարոն Քոչարյանը ասեց մեղավորություն ունի Արտակ Դավթյանը, հենց նշանակվեց, նայում ենք զեկույցում բան չկա իր մեղավորության մասին։ Այսինքն ով որ դեռ պետք է իրանց մասին բան չասել, ով պետք չի ասել նա մեղավոր է։ Դա չի, դա սկզբունքայնություն չի։ Դուք այդ ձևով ուր եք տանել այս երկիրը։ Հիմա մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք ժողովուրդ ջան, ձեր կյանքի 10%-ը տվել եք իմ քայլը դաշինքին կամ քաղաքացիական պայմանագրին։ Այդ 10%-ը, որ դուք եք կառավարել, մեր երկիրը 10%-ով չի զարգացել։ Ես չեմ ուզում թվարկել, թե ինչ տոկոսներով է հետ գնացել, որտեղ դրա մասին 3 տարի խոսացել ենք։ Դրա մասին 3 տարի խոսացել ենք։ Ես ուզում եմ ասել, որ 10%-ով քաղաքացու կյանքը չի լավացել։ Եվ կրկին շանս տալ մի ուժի, որը ուներ բացարձակ իշխանություն, բացարձակ աջակցություն, բացարձակ միասնականություն ամեն հարցում, որը տապալել է այդ ամեն ինչը, ասել, որ բանա, էլի շանս ենք տալիս բան, դա որևէ ձևի ինձ համար ընկալելի չի։ Եվ ուզում եմ ասել հետևյալը, նաև մյուս կողմից։ Ոչ թե պետք է մտածել, որ այս 3 տարին լավ չեն կառավարել, եկեք գնանք հետ բերենք նրանց, ովքեր որ
մերժվում էին հեղափոխությունով, այլ չէ պետքա գնալ առաջ։ Իսկ առաջ գնալու համար պետքա կատարել փոփոխություն։ Հիմա մարդկանց ինչ եք դուք հրամցնում, ձեր մեդիաներով, նրանք իրանց մեդիաներով, որ այլ ընտրանք չկա, որոշեք, կամ բաննա, ընտրում եք Փաշինյանին կամ հենա իրան, գալիս են, ժողովուրդ գալիս են, ո՞նց եք ասում։ Գայելերը գալիս են, գալխեղտները մենք գելխեղտներն ենք, չգիտեմ, ոնց գելերը, գելխեղտները, բան, այս պատմությունն է։ Մինչդեռ ես այն մոտեցմանն եմ, որ այս առաջին դեպքն է, որ գելխեղտները գելերին պաշտպանեցին ժողովրդից։ Գելխեղտները չլինեին, ժողովուրդը գելերի հարցը լուծել էր ամեն օր։ Ու դրա ունը դրեցին բան, համակարգային մոտեցումներ եւ բան։ Մենք այնպիսի համակարգ ենք ստեղծել, որ այդ համակարգը դրա համար բան անում։ Դրա համար այդ համակարգով գործում է։ Մեր առաջարկը հետեւյալն է։ 12 թվականին ես ընտրվել եմ падգամավոր։ Փաշինյանն էլ 12 թվականին ընտրվել падգամավոր։ Ես ընտրվել եմ մեծամասնական ընտրակարգով։ Ժողովուրդ, դուք ինձ տվել եք մի մանդատ։ Այդ մի մանդատը ես այն ձևով եմ օգտագործել, կիրառել, միսու արուն տվել այդ գործնեությանը, որ դարձել եմ 5-րդ գումարման ազգային ժողովի ամենաակտիվ падգամավորը պարլամենտ մոնիտորինգի տվյալներով։ Այդ մի մանդատով բազմաթիվ նախաձեռնություններ են իրականացվել, որից հետո ժողովուրդը գնահատել է այդ աշխատանքը, մենք ստացել ենք 3 մանդատ երկդաշինքի շրջանակներում։ Էլի ժողովուրդը գնահատել է այդ կատարած աշխատանքը, մենք ստացել ենք 7 մանդատի ձայն։ Այսօր ես էլ եմ հաշվետվություն տալիս։ Նայեք ում ինչ իշխանությունն եք տվել, նայեք ում ինչ եք տվել, մեկին մի մանդատ, մեկին ամբողջ իշխանություն, բացարձակ սահմանադրական մեծամասնությունից անդին եւ ով ինչով է զբաղվել։ Եվ դուք որոշեք, սիրելի հայրենակիցներ, որտեղ ես ձեզ վստահեցնում եմ, այս process-ը անայլընտրանք process չի։ Այս process-ը ունի հնարավորություն փոփոխության։ Եվ այս process-ը իր հնարավորություններով պետք է կապիտալիզացնել։ Այլապես անիմաստ կդառնա ընդհանրապես երկիրն այս վիճակում ընտրություններին գնալու բոլորիս կոնսենսուսը։ Եթե մենք ըստ էության վերարտադրում ենք այն ինչ որ կա, կամ ստանում ենք մի խորհրդարան, օրինակ, որտեղ դուք եք ու նրանք, որ այս կողմից գորան հողատու, այնտեղից գորան հողատուն դու ես։ Դավաճանը դու ես։ Այսինքն, եթե դա է ձեր երազանքների խորհրդարանը, սիրելի հայրենակիցներ, ձևավորեք այդպիսի խորհրդարան։ Ձեր ձեռքում է, որոշողը դուք եք։ Բայց ես կարող եմ ասել, որ դուք ունեք այդ հնարավորությունը, եւ վստահ եմ կա այլ ընտրանք, եւ պետք է գնալ քվեարկել այդ այլ ընտրանքի օգտին, որը ինչ իշխանություն որ տվել եք, ինչ շափաբաժնով որ տվել եք, իչարս չի օգտագործել։ Իշահ այս պետությանը օգտագործել։ Որտեղ ինչ լծակ ունեցել ենք, իշահ այս պետությանը օգտագործվել։ Դա եղել է Ստրասբուրգում է իշահ օգտագործվել։ Եղել է Վաշինգտոնում է իշահ օգտագործվել։ Եղել է Մոսկվայում է իշահ օգտագործվել։ Մեր գիտելիքը, մեր ներուժը, մեր փորձը ամեն կերպ, երբ որ կրքերը այնքան են պրկվել, որ մարդիկ մտածում են, որ հեսա արունա թափվելու, էլի մենք ենք մտե process-ի մեջ ամեն ինչ խաղաղացրել։ Այդ որ ասվում էր քիչ առաջ, որ ով կպատկերացներ, մենք կառավարեցինք այս ճգնաժամը, ինչ խաղաղություն եղավ, այդ խաղաղության մեջ մենք մեզ ներդրում ունենք։ Մեծ այսօրվա խաղաղության մեջ, ներքաղաքական խաղաղության մեջ։ Եվ այդ իմաստով սա նաև հաշվետու շրջան է եւ դատելու շրջան է, այո։ Ոչ թե պատերազմի վերաբերալ դատելու, որը որ շատ է ասվում, որ գնում ենք ժողովուրդը թող դատի ով ամեղավորով չէ, ոչ ժողովուրդը չի կարող պատերազմի հարցով դատել, դե ժողովուրդը փաստեր չունի։ Երբ որ խումբը կստեղծվի, կքննի այդ ժամանակ փաստեր կլինի խոսանք։ Բայց դատելու յուրաքանչյուրի գործունեության մասին, թե ով ինչ դերակատարում է ունեցել, երկրում խաղաղություն, ներքաղաքական խաղաղություն ապահովելու պահելու, թե օթից բան գտնելու եւ տուրբուլենցիաների մեջ մտցնելու երկիրը։ Մենք գալու ենք յուրաքանչյուր համայնք մեր ծրագրերով, մեր մոտեցումներով։ Եվ ակնկալելու ենք, որ բնականաբար դուք բազմապատկեք այն մանդատները, այն հնարավորությունը, իշխանության այն տարածքը, որը դուք կարող եք տալ մեզ եւ լիազորել, որ ձեր իղձերն ու երազանքներն իրականացնենք։ Նրանք, ովքեր արդեն լիազորվել եւ չեն իրականացրել ձեր իղձերն ու երազանքները, ոչ մի ձևով
արդահանալու ոչ տեղ ունեն, ոչ էլ արդահանալու տեղն է ընդհանրապես, որովհետև վերջին հաշվով մարդուն տալիս է հնարավորությունը նա պետքա օգտագործի։ Չի ստացվում։ Նույնն էլ Աստվածաշնչում էլ ասվում, որ ասվում է, որ երբ որ տնկին արդյունք չի տալիս, ինչ են անում։ Արմատախիլ են անում, որովհետև արդյունք չի տալիս, չորացել է։ Չեն սպասում, որ մի օր կարող է ծաղկի, չի ծաղկում։ Չկա այդ ծաղկելու հնարավորությունը։ Չկա ոչ մի ձևի ծաղկելու հնարավորությունը չկա։ Կողքից օգնող ջրողներին էլ մի բան էլ մուննաթ են գալիս։ Ասում են, չէ, մի ջրեք, թող չորանանք։ Թող չորանանք, գան մեզ հանեն, գցենենք ու։ Էսա այն ինչ որ եղել է, եւ այո, պնդում եմ, որ կա այլ ընտրանք, քվեարկեք, սիրելի հայրենակիցներ։ Իմ քայլը խմբակցության անունից խոսի խմբակցության ղեկավար Տիկին Լիլիթ Մակունցը։